Pan Varchapet, բանակցային ամբողջ պատմության ընթացքում Լիսաբոնից երևի դրանից էլ առաջ գուցե անթադ խոսվել է Ադրբեջանի կազմում բարձր ինքնավարություն, ձևակերպումը անընդհատ բոլոր տողերի արանքում եղել է։ Սա մասնավորապես ինչ է Իրանից ենթադրել, ինչի մասին է սա եղել։ Գիտեք, ընդհանրապես բանակցային գործընթացի տրամաբանության մեջ մենք մի շատ կարևոր բան կա, որ երբեք չենք արձանագրել, բայց միջազգային իմաստով դա ակնհայտ է եղել բոլոր բանակցային փաստաթղթերի մեջ։ Լեռնային Ղարաբաղ ասելով ի՞նչ է նկատի ունեցվել։ Լեռնային Ղարաբաղ ասելով նկատի է ունեցվել մի տարածք, տարածաշրջան, այս առումով կարգավիճակը կանչի, որը որտեղ համատեղ ապրում են հայեր եւ ադրբեջանցիներ։ Սա շատ կարևոր առանձնահատկություն է։ Երբեք ոչ մի բանակցային տրամաբանության մեջ այդ բանակցությունը չի շրջանցվել, բայց մեր իրականության մեջ դա երբեք ընկալված եւ արձանագրված չի եղել։ Եվ երբ որ նույնիսկ խոսում ենք ինքնավարության մասին, ինքնավարության բարձր կարգավիճակի մասին, առնվազն բազային տվյալով մենք պետք է հասկանանք, որ խոսքը նրա մասին չի, որ Լեռնային Ղարաբաղում ապրում են հայեր եւ նրանք ունեն ինքնավարություն։ Խոսքը նրա մասին է, որ Լեռնային Ղարաբաղում ապրում են հայեր եւ ադրբեջանցիներ եւ նրանք համատեղ ունեն ինքնավարության որոշակի աստիճան։ Սա վերաբերվում է, իմիջիայլոց նույնիսկ հիշում եք, միջանկյալ կարգավիճակի հետ կապված խնդիրների ձևա փոխումներին ես իմ ելույթում անդրադարձա։ Այս նույն կոնտեքստը նաեւ այստեղ կա։ Որտեղ մեր բանը, մեր արձագանքը, իմիջիայլոց ընդդիմության որոշ արձագանքներում կա, դե հա դա ասվում էր, դա հոչ էր լինելու, դա ասվում էր, եւ քանի որ կար այդպիսի ընկալում, որ դա հոչ էր լինելու, դրա համար որոշակի գործող անձինք բանակցությունների ասում են, մի ոպե, մինչև դրա համար երաշխիքներ չլնեն, այս բանակցությունը տեղ չի հասնում, այդ նշանակում է խնդիր կա, լուծում չկա, մենք ուրեմն դրան համաձայն չենք։ Այսինքն, ես ուզում եմ դուք այդ շերտերը հաշվի առնեք, հանրաքվե, որը կլինի, թե չի լինի այդ հարցը, հարցի ձևակերպում, որը ինչպիսին կլինի այդ հարցը, հանրաքվե տարածք, որը որտեղ է այդ հարցը, հայտնի չի, ոնց պիտի որոշում կայացվի այդ հանրաքվե ընթացքում, այդ հարցը, ովքեր պիտի մասնակցեն այդ հանրաքվեին, նույնիսկ դա է հարց, եւ այդ հանրաքվեում ինչպես որոշումներ պետք է ընդունեն, նույնիսկ դա է հարց։ Հարցեր, որոնք ժամանակ ձգելու միտում ունեն, շարունակեք։ Մի հարցել, որ անցած նիստին նշեցիք, որ Ադրբեջանը մտել է Կազանյան պրոցեսի մեջ, որպեսի զրոյացնի 91 թվականի անկախության հանրաքվեն։ Պանդիմությունից ու մասնավորապես կարծեմ Լևոն Զուրաբյաններ, եթե չեմ սխալվում իհարկե, ասում էր, որ 91 թվականի հանրաքվեն զրոյացնելու կարիք որպես այդպեսին չկար, որտեղ դա վաղուց էր, եթե չեմ սխալվում, էլի կար ուրիշ պատճառ, որ Ադրբեջանը մտավ Կազանյան պրոցեսի։ Միջառոց էլի ուշադրություն եմ հրավիրում մեր գործընկերների այդ վերաբերմունքին 91 թվականի հանրաքվեի նկատմամբ, այսինքն դա այդ նույնն է, սենց անկյունաքարը, սենց բռնես, քաշես, հանես, ասես սա պետք չի, այսինքն ձեր մեջ բերած, եթե էլի ճշգրիտ էիք մեջ բերում, ասենք դա խնդրում գուցե ճշգրիտ չլինի, լավ չեմ հիշում, չէ այն նախորդ մեջ բերումը կարդում էիք ոնց որ, այո Քոչարյանի գրասենյակի հետ կապված, իսկ բանը Կազանյան պրոցեսը, իմ կարծիքով նաև այո դա էր, Ադրբեջանը ի ցույց դրեց, որ վետոյի իրավունք ունի կարգավիճակի հարցի վրա, եւ շատ կարեւորը, միջանկյալ կարգավիճակի էությունն ու գաղափարաբանությունը ձևախեղելը եւ ձևափոխելը, որովհետեւ մենք տեսանք, որ այդ գործընթացի արդյունքում այդ միջանկյալ կարգավիճակ հասկացությունը առաջին փաստաթղթից գնաց դարավ երրորդ փաստաթուղթ, եւ էտել էր մի բան, որ դա այն բանն էր, որը
այդ բոլոր զիջումների այդ միասին հիմա պետք է ստացվեր, հիմա։ Բայց այդ Կազանյան գործընթացի զարգացման և ձախողման արդյունքում այդ էլ ընկավ հետո, անորոշ ապագայի, անորոշ բովանդակությամբ և անորոշ շրջանակով, որը որոշակի անումա, եթե իրան տանում տեղավորում ենք մակի անվտանգության խորհրդի տրամաբանության մեջ։